Բարի օր սիրելիներս, ինչպես եք։ Այսօր ձեզ համար բերել եմ բաղադրատոմս, որը կարծում եմ կուրախացնի և կհետաքրքրի ձեր տան փոքրիկներին։ Նաև եթե պետք ինչու չէ, նաև կարող է դուր գան մեծերին։ Ինչ եմ ասում փոքրիկներին, որովհետև մեր փոքրիկները մի քիչ այդպիսի ուտեստներ ավելի շատ են նախընտրում, քան սուպեր կամ որևէ այլ օգտակար ուտեստներ։ Հիմա հույսով եմ ձեզ այն դուր կգա, ես կներկայացնեմ մանրամասն այն ընթացքը։ Ուղղակի առավելություն այս ուտեստի այն է, որ բացի այն, որ օգտագործելու ենք շատ պարզ, հասարակ և հասանելի մթերքներ, նաև քիչ քանակությամբ մթերքներ, կարտոֆիլ, քերած պանիր, ձետ, սամիտ և համեմունքներ ու ալյուր, այսքանը։ Ներ գնացինք աշխատելու։ Սիրելիներս, ներկայացնեմ ձեզ մթերքները։ Եփած կարտոֆիլը, առանց որևէ բանի, ուղղակի եփել ենք և դրել եմ ամանի մեջ, ունենք այստեղ ալյուր, երկու բաժակ նախնական, հետո ընթացքը ցույց կտա, 200 գրամ քերած պանիր, 100 գրամը դնելու են կարտոֆիլի խմորի մեջ, 100 գրամն էլ պետք է մեզ լիտները պատրաստելու համար, ունենք սամիտ, եթե թարմ լինի, շատ ավելի լավ կլինի, եթե չունեք կարող եք չորացրած, ձետ, որը խմորի, կարտոֆիլով խմորի մեջ է լինելու, աղ, այստեղ էլ կա մոտ 1 սուրճի բաժակ ձետ, մեջը լցրել եմ ես կարմիր բիբար և մի փոքր համեմունքներով, տարբեր համեմունքներով համեմել, բայց դուք կարող եք միայն կարմիր բիբար դնել, խնդիր չկա։ Պարզապես այս համեմունքը, որի ես դրել եմ, մեջը պարունակում է 10 տեսակի համեմունքներ։ Ահա, հիմա արդեն ցույց կտամ ընթացքը, հիմա պետք է կարտոֆիլի մեջ լցնեմ աղը, ձետը, տրորենք, ալյուրը ավելացնենք, սամիթը ավելացնենք և մնացած ընթացքը ես ձեզ ցույց կտամ, դե գնանք աշխատելու։ Հիմա ես հիմա աղը կլցնեմ վրեն, կլցնեմ սամիթը, այսքան ձետը ավելի ճիշտ, մի անգամ ինձ որ տրորելուց արդեն լավ լինի։ Սամիթը, բավականին, կտրորեմ հիմա, ես մեր պյորեն, հետո նոր կավելացնեմ պանիրը քերած, ես ամի լավ կտրորեմ, հիմա կավելացնեմ քերած պանիրը, ուզում եմ մեկ անգամ եվս շեշտել, որ 100 գրամն ենք ավելացնում խմորի մեջ, մյուս 100 գրամը օգտագործելու ենք հետո բլիտների համար որպես միջուկ։ Հիմա այս զանգվածին մենք ավելացնելու ենք մի փոքրիկ ալյուր ու մնացածը աշխատելու ենք արդեն ձեռքով։ Խնդրեմ, շատ քիչ, մեզ պետք է, որ ձեռքին չկպչող զանգված դառնա։ Ահա սիրելիներս, տեսնում եք ինչպիսի խմոր է դարձել, ձեռքին չի կպնում, բոլորովին չի կպնում, տեսելու եմ այս խմորը, երևի հավասար մասի, մյուս մասից պատրաստելու ենք կարտոֆիլի ձողիկները, մյուս մասից պատրաստելու ենք գերանկյունաձև բլիթներ պանիրի միջուկով, դե հիմա տեսեք հավասար մասի կիսում եմ և վերցնելու եմ փոքրիկ շրջանակներ, ձերքով պետք է ստանամ ձողիկի տեսք։ Ես հիմա թերթով այս ձողիկները պատրաստեմ ու տեղափոխեմ տապակի մեջ։ Հիմա տեսնում եք ինչ տեսքի է մեր ձողիկները։ Հիմա հիշում եք չէ, որ ինչ էինք պատրաստել ձետ և համեմունքներ։ Ես հիմա սա պետք է ուղակի վրան կսելով անցնեմ։ Ջերոցը նախապես տաքացրել եմ,
վերևներքի եմ միացրել։ Հիմա եսա, տեսնում եք, այսպես դնեմ ջերոցի մեջ, երբ որ արդեն եփած լինի, գույնը լինի ոսկեգույն, դե ինչպես գիտեք կարտոֆիլի գույնը, հանում ենք արդեն ջերոցից։ Դե հիմա մինչև մեր ծողիկները պատրաստ լինեն, մենք այս խմորը, որ այսքան մնացել էր, կբաժանենք երկու մասի, այսպես, հիմա կասեմ ինչու, երկու մասի, իսկ այս գունդը ևս կբաժանենք երկու մասի, այսինքն 4 մասի պետք է բաժանենք, հիմա ցույց կտամ ինչի, սա էլ կբաժանենք երկու, հավասար մասերի, սա կդնենք այս կողում, կգրտնակենք մի փոքրիկ, սիրուն խմորի շերտ, ձեռնոցը միայն մեկն եմ հագի, որով հետև մյուսով պետք է գործողություններ անեմ, որը խանգարում է ձեռնոցը, չզարմանաք սիրելիներս, հենց երկու բաժակն էլ օգտագործել եմ խմորի մեջ, որպեսի ավել ալյուր չպահանջի, գիտեք ինչ եմ, մի փոքրիկ ձետ եմ ավելացրել եւ վերջ, եւ ալյուրի քանակը դրանով իսկ սահմանափակվել է։ Հիմա ինչ ենք անում, ավելացնում ենք մեր պանիրը, հիմա ես այս շերտը, շերտով կփակեմ սա, այսպես, հիմա հասկանեք ինչ եմ մյուս ձեռքս առանց ձեռնոց, հիմա կտրատում ենք մեզ հարմար երանգյունիներ, որ հետո թավայի մեջ տապակինք, այսպես, հիմա հերթով ես այս երանգյունները կտեղափոխեմ թավայի մեջ ու ձեզ ցույց կտամ, այսպես ձեթի մեջ, մի փոքրիկ ձեթի մեջ տապակելու ենք երկու կողմից, հիմա ես շարունակեմ մյուս մասն էլ պատրաստեմ եւ վերջնական ձեզ տեսքը ցույց կտամ, ենք թե ոնց են զգում մեր փայտիկները, հոյակապ, աման արդեն հեսա շուտով պատրաստ կլինեն, երկու րոպե եւ հանելու եւ վերսիրելիներս, տեսնում եք ինչ գեղեցիկ, ինչ ախորժալի փայտիկներ ունենք, ունենք այստեղ կեչուպ, սոուս, ինչ որ ցանկանում եք, այստեղ էլ ունենք պանիրի միջուկով, հիմա ես ձեզ ցույց կտամ պանիրի միջուկը ինչպիսին է մեջը, ահա, տեսնում եք, սա այսպես պանիրը երկար ձգվում է հալված վիճակում, սա էլ մեր ծողիկների մեջն է, չտեսնված համեղ է, պատրաստեք, փորձեք ու կտեսնեք, թե ինչքան գող կմնան ձեր ընտանիքի անդամների, իրոք շատ համեղ է, շատ հետաքրքիր համոնի եւ կարծում եմ մի փոքր տարբեր է, դե ինձ սիրելիներս, այսօրվա համար այսքանը, բոլորիդ մաղթում եմ բարի եւ բեղուն օր եմ ցանկանում, որ ինչ ծրագրավորել եք այսօրվա ընթացքում բոլորը իրագործեք, հասցնեք իրենց նպատակին, այսինքն օրը ծառայի իր նպատակին, դե ինչ, մինչ նոր հանդիպում։